Mónica, entonces. Ինձերը խոսք տակ։ Ինչի՞։ Խնդրում եմ։ Ինչ որ բան ես հիշել, մամա տեստեղ ասեմ գա։ Չէ, չէ, ոչ մեկի ոչ մի բան ասել պետք չի։ Շատ եմ խնդրում, ինձ տվեք հեռախոս ու խնդրում եմ, թողեք առանձին խոսեմ, լավ։ Ախր բժիշկն ասել է, որ… Շատ եմ խնդրում։ Շնորհակալ եմ։ Գնացեք ստեղից։ Խնդրում եմ քեզ, մենակ մի անգամ նայ աչքերիս մեջ, ես քեզ երկու բառ ասեմ կգնամ, խնդրում եմ։ Ինչ է սա ներկայացում էր, ինչ որ դու սարքել էիր, ինչի չես նայում, գիտես չէ, որ սուտդ կբռնեմ, նրա համար չես նայում, ինչ ուզում ես արա, ինչ գիտես ապուշում, չեմ հասկանում, որ դու ավելի շատ բան գիտես քան ես։ Շուտ ես առավոտը մեզ դուրս եկել։ Չէ, ես շուտ չեմ դուրս եկել, դու ես ուշ արթնացել։ Զանգեցի չպատասխանի, դրա համար եմ եկել ստեղ։ Չեմ լսել, զանգել ես։ Հա։ Գործ է անում, կարայի չլսի։ Ինչ կամ։ Բաղապարն ուր ա։ Գնաց տուն։ Պատկտես տուն։ Ապեր, դու ինչ-որ բաներ գիտես, չես ասում, հա? Ինչ պիտի լինի, մենք չենք խոսացել, որ եթե ինչ-որ բան լինի, ես կեզ անպայման կասեմ։ Հաստատ։ Եա։ Հաստատ, ավո։ Չես խափում։ Բայց կարմասից են զանգել։ Ներ զանգել ենք ես, չես վերցրել ինձ են զանգել, ինչ-որ բան կա։ Քեզ ասել են, որ գնաս։ Հա։ Կանչել են հարցակնության, չի իրեմ ինչ բաղով, ու հետ ինչ են խոսացել։ Ինձ երեկ էին կանչել, ինչ ասացին։ Դու ինձ պետք ասես, որ ես իմանամ ինչ եմ կաղմ ասում խոսալու, որ իմանամ որը որից հետու է ինչ ասեմ, կամ էլ կարող ադու ինչ-որ բան գիտես, ինչ չես ասում։ Այդ աղա ես քեզ չասեցի, որ ինչ-որ բան իմանամ, դուք իմանաս, ոչ մի բան չգիտեմ։ Դե հիմա ինձ զանգել են, ես գնալու եմ։ Կարող է ինչ-որ բան ես պահում ինձնից։ Ես ա։ Հա։ Ինչ ես չոս բոլորդ նայում, տենց վախեցած դեմքում։ Արի նստի։ Ես կուլոնը դու ես տեղ ընկերոջը որ ծախիք։ Հա։ Կողացել ես։ Հա։ Այս մատանին չկա շուտը ծախվե։ Ինչ մատաները։ Աղջկանիս մատանի էլ ենք վեկալել։ Սովորական բան էր, իսկ կոլոնը մի քիչ անսովոր բան էր, կբռնվեինք։ Մի ասա դրանք, ոնց ես գողացել։ Ախպերս ինձ նորմալ բան ասա, հասկանում, ստիճոտը մի տոյա։
ես քեզից թաքցնելու բան չունեմ։ Բերեկվա հեղացի մասին ուզքի չեմ էլ ուզում խոսամ, այդ իսկական քաոս էր։ Ես ինձ հազիվ եմ զսպել, որ դրան լավի խոսքով։ Ինչ հեղել։ Ինչ պտի լինի։ Փոխանակ հանցագործին գտնեն, ընկել են իմ հետևից։ Կասկացում են իրանց արևին, ասում են հորդ հետ վատ ես եղել, վերջին օրերը միասին եք եղել, արձականը ինչ եք արել, իր հետ ես եղել, հետո գնացել կարմիր բլուր, մի խոսքով։ Ինչ ես խոսում։ Լավ, ծարի թարգենք, լսի ինչ եմ ասում, դուք դի ուշադիր լինես, ամեն ասացի տակից պիտի դուրս գաս, այսինքն կարող են ինչ-որ մի բան գտնեն ու այդ հետո ճակատագրական լինի։ Ես խնդրում եմ, ներվերդ հավաքի ու հանգիստ կպատասխանես այդ դրա հարցերին։ Ախպերս հա, բայց այդ ամեն ինչ իրանք որտեղից են իմացել։ Իրանց ասելով իբր հարևաններն են ասել, դե լոլոյա կարդում ինչ հարևաններ, իբր ես իմ հորդում չեմ թողել։ Նա դրա համար էլ հիմա ինձ են չէ կանչել, որ այդ ամեն ինչը բարձեն իմ գլխին, որ ասեմ դու ես մեղավոր։ Դրա համար էլ ասում եմ, կգնաս ու նորմալ հարցերին կպատասխանես, չենք ջղայնանում մեկ, հանգիստ լսում ես, մինչև էլ լսում ես ինչ ասում, նոր պատասխանում ես։ Ամենակարևորը, այս զրույցի մասին դու չես իմացել։ Ներվերդ հանգիստ։ Երեխա չեմ, լավ։ Այ, ինչ ես մտածում, լատ հանգստացի։ Հանգիստ ես։ Դու ինձ լավ գիտես, որ ես հանգիստ չեմ կարանում։ Ավետ, ապուշություն չանես, կգնաս, հետո դուրս կգաս, կզանգես ինձ, եղավ։ Ամեն ինչ հանգիստ կանամ, դու հանգիստ։ Ավոս, ես գիտեմ իրանց տոնը, ես գիտեմ իրանց հարցեր տալու ձևը, ես գիտեմ, թե իրանք ոնց են մտածում, ես գիտեմ, թե ինչ են իրանք ուզում, դրա համար դու պիտի հնարավորինս զգուշ լինես։ Ասացիր, գլխից նոր բերջ բարձես։ Ժաննա գնալու, ասել են կեսօրից հետո կգաս։ Դե գնա, կզանգես։ Ալը, ես… ես ուզում եմ… Այո, ասեք, լսում եմ, խոսեք, ինչ է պատահել, ինչով կարող ենք օգնել։ Ալը… Մոնիկա, ինչ եղավ, ինչ պատահեց, Մոնիկա… Քեզ պետքա չտայ հեռախոս… Գարաժում եմ, ինչ է եղել, սոսը։ Խնդրում եմ, արի տուն էլի, ես մենակ եմ ու չգիտեմ ինչ անեմ, խնդրում եմ շուտ արի, հա, Ավետին զանգում եմ, չկա, կգաս չէ հիմա։ Հենց հիմա գալիս եմ, բայց ասա ինչ է եղել։ Մի պահ դուրս եկե խանութ, հետ եկա տեսնեմ, որ քնիչը ձեր տանն է, մամայի հետ էր խոսում։ Ինչ։ Հա, Սևակ, ու հիմա մամատ շատ վատ ա, քնիչը ամեն ինչ պատմել ա մամայիդ, խնդրում եմ շուտ արի, ես չգիտեմ ինչ անեմ։ Ինչ, գալիս եմ։ Մեկի տնից են գողացել, սկուլոն ուկացուն։ Ում տնից։ Ես չգիտեի, որ տան մեջ աղջիկը ապրում, Սակո հետ երկու տարի գնաց եկել եմ, տան մեջ աղջիկ չեմ տեսել, հաստատ երեխա չի ունեցել։ Սակոյին դու ճանաչում ես, բա որ այնքը հասել է,
դու անձամբ սակայն ճանաչել ես։ Տեղա գիտեի, գնում գալիս էինք, ոչ գիտեի։ Իսկ այդ աղջիկը։ Ես աղջիկ չեմ տեսել, հելիքն եմ հարասաց էր, սակայն փողեր ինձ բարդ, ասում էր կինս ոսկի ունի, կծախեմ կտամ, թե մենք էլ այդ մտքով մտամ տուն։ Դու։ Մտանք ու այդ աղջիկը, ասում էս իմ մամայի տունը, որդ պատմությունը, այդ սակայն երեխա չի ունեցել, որ խմում էր, ասում էր նեցել երեխա չունեցանք։ Մարդ կրուկ չեմ արում ես պատմությունից։ Մի ոպ դարա, մի հատ հերթով եկանք, նա հերթով գալիս ենք, երկու տարի գնացել եք Սակոյին տուն ու խմել եք, տենց հա։ Հա։ Բա աղջիկ չկար, աղջկա մասին խոսք չկար։ Չէ, չէ, ոչ մի ոչ երեխա, ոչ աղջիկ։ Հետո իմացաք այդ Սակոն սատկել հա, մեռել հա, ու գնացիք այդ տուն իբր ոսկի կա, ու մեկ էլ տեսակ այդ աղջկան, տենց հա։ Բա երկու տարի այդ աղջիկը ուր էր։ Ասում եմ ես այդ աղջիկ չեմ տեսել, իսկ խավար չեմ, չի եղել։ Վախեցավ հանես տվեց, թե դուք եք ստիպել։ Դե վախացրինք, տվեց։ Դե այդ կուլունը մեկ ծախեցինք, որովհետև մի մատասոր բան էր, բռնվեինք։ Արդյոք այդ կտրի։ Ինչ կանեմ սրան ապուր։ Այդ աղջիկ քանի տարեկան էր։ 24-25։ Գորտոտա, հանգստացեք հա, խնդրում եմ, ձեզ հիմա սենց չի կարելի։ Մամ։ Մամ, հանգստացի։ Ինչի ինձ չեք ասել։ Մամ, ժիրով։ Մամ, խնդրում եմ, հանգստացի։ Ինչ էր արդնում եք մատը, ինչ էր ուզում, ինչ էր կեղանից արդնում, ինչ էր ասում, որ հորդ հետ։ Դեղ խմելա։ Ոչ ման չեր ուզում, դեղ հավասիվ եմ համոզը, որ խմի։ Ինչ ու խմես ման։ Ինչի ինձ չեք ասել։ Ինձ կներես մուղակի է, չէ ուզում, որ ուզում, ուպացում եք հարորսուս են մասին, կներես պիտի չանի։ Ինչ ինձ չեք ասել, ինչ իրավունք ունեք ախր։ Գիտեմ, գիտեմ, ես իրավունք չունեի, պիտի դու իմանայիր դրա մասին, բայց հասկացի, մա քո առողջությունը այն վիճակում չի, որ նրան բաներ իմանաս։ Այնքան բան ուներ ասել ու բանելու, այնքան, ինչքան բաներ երազում անել, բայց ինչի, քո մասին այնքան էր խոսում, այնքան էր պատմում։ Լսի, մի հատ լսի էլի, եթե քեզ մի բան լինի, ես էլ չեմ դիմանա, եթե պատճառով ես քեզ չեմ ասել, քեզ պին պահի։ Լավ չեք արել, գոնե ես երջինակ, գոնե ժաշտ կտեմ, լավ չեք արել։
Մոնիկա, Մոնիկա! Բժիշկ շատ վատ է վիճակը, դրա համար ձեզ կանչեցի։ Շտապ ներարկում է պետք անել, արագ ներարկման պարագաները բերեք։ Մոնիկա, Մոնիկա, Մոնիկա! Ման ջան, հանգստացի, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Մենք խոսանք ու կհասկանաս ես ինչի եմ տենց արել։ Ուղղակի քո մասին, քո առողջության մասին եմ մտածում։ Ման ինչ էր հարցում եմ, թե մինչը, ինչ էր ասում, որ հորդ հետ։ Քննի չէ էլի հարցնում ես, իրանց գործն են անում։ Ասում էր սպանություն կասկացքը։ Ինչ հիմարություն ասի պիտի հավատաս։ Ասում էր։ Իմ լսի, հիմա այդ սաղդնում ես մի կողմ, ու քո մասին ես մտացում։ Եթե ես դժվար պահին, դու մեզ թևթի կոնք չլինես, բավով լինի։ Մենք պտի միասին լինենք, ամուր լինենք, դես պապան չկաղոց հակուցրիվ չենք լինել, դու պտի մեր կողքը լինես, մեզ ուշտաս, ինչ ես լացում։ Ին համենակարևորը, որ դու հանգիս լինես, այդ ամեն ինչը մենք կհաղթահարենք։ Գիտես ինքն իրան ներում էր։ Բաման։ Ճիշտն ասա։ Ես մանել են։ Նժբախտ պատահար ասում եմ։ Հարց փորձ են անում, ես իմ գնում գալիս եմ, ու չէ, ուզում պարզեն չես հասկանում, դե իմ ասկիզմ նա, ոչ չի։ Համաս կամաս պարսկը դառնա ինչ է եղել։ Այդ քնիչն էլ չգիտեր, որ դու չգիտես, թե չէ հաստատ չէր ասի։ Գնայես, մամ։ Չէ, դու վեցիք, որ գոնե հրաշեշտ այ, գոնե խոսեի վերջի անգամ, գոնե անգամ մտածում էի խոսեմ, բայց սպասում էի, որ դու ներես իրան, ավետը խերքի գա, ու տենց էլ ոչ մի բան չխոսաց, ոչ մի բան, ոչ մի բան, ոչ մի բան։ Մամ, գնես ինձ, ես իրան ներել եմ, ու ես շատ հպարտ եմ, որ տենց հել եմ ունեցել, համամ, դու չգիտես, ես ուզմամ կես պատմեմ մի վերջին ժամանակները, շատ լավ էինք իրավել։ Նույնիսկ կնեցինք, նստեցինք, խմեցինք իրար, հետինք շատ ուրախ էր, նույնպես որ հանգիստ էի, քո սևակը իրա հորը ներել է, մենակ դու միլացի, միլացի անույնչ լավ կրել, դու պիտի բազ ուշտաս, հայ մամջա։ Ոչ մի բան, ինձ կանչուլա ինքը չկա, մի ժամը իրան եմ սպասում։ Դե տես թող արիտում։ Էդվանց։ Դե արիտում, հիմա ինչ, պետի սպասենք իրան, իրան ենք պետ թող ինքը գա մեզ գտնի, վերկացարի։ Աղպրես ինչ-որ բան ա եղել, ինչ ես ժղայնացած։ Չէ, բան չի եղել, արիտում կխոսանք, համեր մամա լավ չի։ Ոնց վատո։ Այդ տղա թող արիտում։ Ավետներ ես ա գալիս ատուն, ես դուրս եմ գալիս։ Ուր ես գնել։ Տանը կմնաս մամայի հետ։ Գնում եմ գարաժ, գնամ գարաժ, Մարտին Հոպարի հետ մի փոքր գործ ունեմ, գտամ։ Երբ կգաս։ Կարող եմ մի քիչ ուշանամ։ Ինչի։ Սոսել,
եթե ավում եկավ չթողես նենց դուրս գա, դա շատ կարևոր է։ Լավ, բայց ինչի պետք ա ուշ գաս։ Մամային ուշադիր կլենես։ Մոսը չգիտեմ, ես չգիտեմ այդ աղջիկ նով ընդհանրապես։ Կարող է ինքնել է գտել, կամ ինչ-որ մեկից առել է, ինչ իմանամ։ Օպար ջան, չգիտեմ ինչ ա, բայց ես սաղ կանեմ դու հանգիստ է, ինչ պետք ա ես կանեմ։ Մի րոպե։ Հալո։ Արի, խնդրում եմ։ Ինչ ա եղել։ Մատակցել ա անգել ա, իմ ասը ռսկում են էլի, կարծիցին ուրիշ բժիշկ եկավ։ Մոսո, ես գնաց հիվանդանոս Մոնիկան լարջ։ Ես էլ եմ գալի։ Սուրո, թափվարի սրա մոտ է եղել, ապե բանա եղել, ես գնում եմ հետո կգամ, եղա, շուտ արի։ Մատելի վատացել ա։ Ինչի, բայց լավ էր էսօր։ Սևակ նուրա։ Դուրս եկավ։ Ան։ Մա ջան։ Ինչ ա։ Մա։ Ինչ ա եղել։ Լսել եմ ինձ եք հարցրել։ Ինչ կա, ինչ ես անում այստեղ։ Դուք ինձ երբ կանչել եք եկել եմ։ Մի օր չեմ բացակայել։ Ինչ հարց տվել եք պատասխանել եմ, նույնիսկ այն հարցերը, որ անիմաստ ու անհեթեթ ա։ Անիմաստ հարցերի շարաներ հնարավոր է, որ դեռ շատ հնչեն։ Ու ես եմ որոշողը, որ հարցն անիմաստ, որը չէ։ Ինչ եք եկել մեր տուն։ Դրա համար ես ասել այստեղ։ Հա, դրա համար ու մորս համար, ինչ եք մորս խոսացրել։ Ուրեմն լսի։ Իմ գործի շրջանակներում ես ում հետ հարմար գտնեմ, նրա հետ էլ կհանդիպեմ ու ոչ մեկից թույլատվություն չեմ վերցնում։ Պարոն Քննիչ, իմ մերը ոչ մի կապ չի ունեցել հորս սպանության հետ ու նույնիսկ տեղյակ չի եղել։ Ես պիտի մորս ասեի դրա մասին, իմ փոխարեն դուք եք ասել ու դուք այդ իրավունքը չեք ունեցել, տեսել եք հիմա տկնիկա, ինչ եք մոտիկ ասել, չտեսակ ինչ վիճակում ա, ուշքի չի գալիս, ես իրան ես ամեն ինչից հեռու եմ, այլ իսկ դուք… Ասում ես մայրդ տեղյակ չի եղել։ Իհարկե տեղյակ չի եղել։ Ինչ եք զարմանում։ Զարմանալու բան չկա։ Ու հիմա դու ինձ խանգարում ես, հետո կգաս կխոսենք, ու նորից եմ կրկնում։ Ում պետք ա ես կհանդիպեմ ու ոչ մեկից թույլատվություն չեմ վերցնում։ Ամեն մի մաներով հնարավոր է, որ գործին օգուտ բերի։ Հիմա դու ինձ խանգարում ես։ Հաջողություն, կգաս բաժին կխոսենք։ Ձերը։ Ես բաժին գալու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Ու տրամադրություն էլ չունեմ գամ ձեր բաժինը, որովհետև տեսնում եմ գործի ինչ ճանապարհով ա գնում։ Ինչ եք շեղում գործը, ինչ եք շեղում, ինչ եք ին վրա կասկածում։ Ես ի՞նչ թեմա է, ինչ թեմա է, ինձ կբացատրեք։ Ես չեմ կարա սպասեմ, պիտի գնամ։ Բայց ո՞ր պետք ա գնամ։ Գնա Սևակի մանգա։ Չէ էլի, խնդրում եմ, ով էդ, ինձ մենակ մի թող, մի հատ էլ զանգի։ Դիտես քանի անգամ ու զանգի չի պատասխանա։ Նայ, որ էլու չի պատասխանում։ Արի մի քիչ էլ էլի սպասենք, համել ինքը ասել ա, որ կուշանա, մի անհանգստացի։ Ախր ո՞ր չանանստանամ, իմ մեծ ախպերն ա։ Ավետ, ես վախենում եմ։ Ինչից։ Եթե մամատ վատանա, ես ինչ եմ անելու։ Էն անգամ Սևակը եկավ, հասավ, հիմա որ վատանա, ես ինչ եմ անելու, ում եմ զանգելու։ Դու Սևակին չես ճանաչում։ Մամա, ես վիճակը, Քննիչի տուն գալը, եսի սատիս բան չի ասեմ քեզ։ Այսինքն եթե Սևակը չեկավ,
Ես գիտեմ ուր եմ գնալու։ Ուր պետք է գնաս։ Տոնը դիչացնում իմացում է դես խոսում։ Չեմ միջացնում տոնս, ես ինչ եք դուք անում, ես ինչ եք ին վրա տանում, ես եմ հանցագործը, գնացեք հանցագործ գտեք, ես ինչ թեմ այա։ Քեզ ասում եմ տոնը դիչացու, ես արդեն լուրջ հոտված ա, հա։ Ինչ ես եկել մեր տուն, ինչ ես եկել մորս խոսացել։ Ես իմ իրավունքները շատ լավ գիտեմ, պարզակ ես։ Իսկ դու մեր չունես։ Ինչ ես եկել մեր տուն, այ անխիղճ, ինչ ես մորս այդքան հարցեր տվել, տեսար հիվանդ ա, ինչ ես եկել մեր տուն։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, ես ձեր տուն գալուց առաջ պարտավոր չեմ քեզ զգուշացնելու, ես ձեր տունի հյուր չեմ, ես արել եմ իմ գործը, հասկանում ես իմ իրավունքների սահմաններում։ Դու մերս կապ չունի, բայց դու ունես։ Այսինքն այսինքնին որ հերդ երկար տարիներ ստեղ չեղել ու հիմա վերադարձել ա։ Ու ինչ, ու էն որ քո սրտով չի եղել, ես հիմքեր ունեմ կասկածելու, հորդ հետ վիճել ես, հերդ վատացել ինքել ա, գնացել ու ստերես մեքենան աշկերիդ բաքշել ես հորդ հետ։ Մորս մոտ չգաս, ես քեզ… Չէ, նեսնեմ։ Չէ, բժիշկը գնաց, ասեց պետք չի, որ ներս մտնենք։ Այսինքն… Դե պետք ատ նյարդաբանգը մոտը։ Չեմ հասկանում ինչ ա կատարվում ես երեխու հետ, ես արդեն շատ լուրջ վախենում եմ։ Եթե պետք ա ուրիշ հիվանդանոց տեղափոխենք, ուրեմն տեղափոխենք։ Ես գնամ նա բժշկի մոտ իմնեմ, դա… Եհա… Ինչ ա Նորետա ջան, խոսա, արտահայտվի… Դուրդ գալիս ա։ Հը՞։ Ասում եմ դուրդ գալիս ա, ես ուր հասցրի երեխուս, ես քեզ քանի անգամ էի ասում, բացատրում մոսո։ Ասում եմ ես եմ մեղավոր, սաղ դու ես մեղավոր, դու, այդ ձեր գաղտնիքները, որ աղջկաթ հետ գաղտնիք էիք պահում, իբր ինչ որ տղու հետ հանդիպումը չեք ասում, ոչ պիտի հերը իմանա, ոչ մոսոն իմանա, տեսան ուր հասավ, հա։ Ինչ եմ արել աղջկա, ճնշել եմ, նեղացրել եմ, բռնության եմ ենթարկել… Հա, մոսո, հա… Նա ինչ էր անում աղջկըդ, բա մի պահ հելը պատկերացրու ու Նորետա ջան, բացարձակ չեմ զբաղվում աղջկանում, վետ, ու ոչ մի բան չեմ անում, պատկերացնում ես ինչ կլիներ այդ ժամանակ… Դու շատ լավ գիտես ես ինչ եմ խոսում ու ինչի նկատի ունեմ… Մեծ ավ մորանում ես, դու հիմա մտածում ես մի բանի մասին, նենց ես անում, որ աղջիկըդ, որ մեր անունները գցես գետնում, ոտի տակ, հիմա նենց անես, որ այդ ամեն ինչը դզես փչես։ Ես պիտի երեխուս տանեի ստեղից, թրկեի ձեզնից։ Ինչի համար ես ինքնագլուխ բաներ անում, հը՞, ինչի ես բան չես ասում։ Ավո, հավեսը չունեմ, օգնացում թող հանգստանում։ Այն ժամանակ, որ ասում էիր ինքնագլուխ բաներ չանես, այ հիմա ինքնագլուխ բաներ եմ անելու, ու քեզ դրա մասին ոչ մի ձև տեղյակ չեմ պահելու։ Իսկ եթե նշնում ա, ով ա դրան պահում, որ ուղարկում ա քո հետևից, հը՞։ Միատ հանգստացի, վերջացում եմ։ Հա չեմ հասկան, արյուծի կաթեն խմե, հա, դուխները հելը իրանց ուտում ա, երկու աղբոր վրա են տալի, հատիկ հատիկ կմորթեմ, մենակ ասա ով ա։
Ավար պտղվես գնամ սենյակ հանգստանում։ Հետո կխոսամ։ Չտորդը չեմ կարի գինը վատանում, մագոն է լավին գնա։ Ընդհանուր վիճակը շատ նարված է, ձեր աղջիկը ստրես է բան, ու դա բոլորովին կապ չունի վտարի հետ։ Ես հոգեբան չեմ, նյարդաբան չեմ, բայց խնդիրներ կա։ Բայց ինչ խնդիր կա, որ գլուխը հարված է լավ, հիշողությունն ագործրել։ Չէ, այդ մի կողմ, նրա վախերը, վարքը այդ վթարից չի, էլ եմ կրկնում։ Ես ուղղակի ենթադրում եմ, բայց ենթադրություններս անհիմն չեն։ Դոկտոր ջան, ավելի պարզ կարելի բացատրել։ Այն, որ ինքը ինչ-որ բանից անձամբ վախենում է, կամ ինչ-որ բաներ նրան անհանգստացնում են, դա փաստ է։ Հա, ի դեպ, ոչ քրոջը նկատողություն է մարել։ Ինչը, վրա։ Ձեր աղջիկը ոչ քրոջը համոզել է ձեռքից վերցել հեռախոսը, որ ինչ-որ տեղ զանգի։ Այսօր առավոտյան իր վատանալուց քիչ առաջ, և պարզվում է, որ ոստիկանություն է զանգել։ Ինչի համար։ Չգիտեմ, երևի չի էլ հասցրել խոսել, քանի որ զանգը ընդամենը մի քանի վայրկյան է դրել։ Ինքը ինչ որ անհանգստություն կամ վախ ունի, և ոստիկանության զանգելն էլ է այդ մասին խոսում։ Դուք պետք է ուրիշ տեղ փնտրեք խնդիրը։ Ես բան չեմ հասկանում։ Իմ քույրիկը խնդիրներ չունի։ Չեմ վիճի։ Ուղղակի ասում եմ, այն ինչ տեսնում եմ։ Բայց իմ երեխը մինչև այս առողջ չի եղել, դոկտոր ջան։ Ձեր աղջիկը մեքենան արագ է վարել, և դա է եղել վթարի հիմնական պատճառը։ Գուցե այդ պահին ինչ-որ խնդիրներ է ունեցել։ Զրուցեք հետը, խոսեք, գուցե կկիսվի կամ ինչ-որ բան կասի։ Բայց ավելի ուշ, նրա մոտ հիմա վիճակը շատ սուր է, և ես դեմ եմ այցելություններին։ Լավա, որ միլյան կյանքի վերջի պահերին իրա հետ ես եղել, այդ ինչ շատ ավող հասնում, այդ իրա երասանքն էր։ Միարկե լավա, ուղղակի մի բանի համար եմ ափսոսում, չհասցրեցի շատ ժամանակ անցկացնեմ հետը, իմ հիմա խելքից ուշ ներեցի, բայց Աստծո շնորհակալ եմ, մեր վերջին հանդիպումը շատ կարևոր է ինձ համար։ Երանի այդ պահը հավերժ տևեր։ Այդ պահը քարացել է իմ հոգու մեջ, լավ իմաստով, ով ես այդ հանդիպումը կհիշեմ ողջ կյանքիս ընթացքում։ Հոսացինք, ինչքան կիսվեցինք, ինչքան ժպտացինք, ինչքան ուրախացանք, ինչեր իմացա, պապիս պատմեց, դու չես պատմել, բայց ինքը պատմեց։ Ես չգիտեի, որ այդպիսի մարդը, ընդհանրապես ես շատ քիչ բան գիտեի, միրանից ու Աստծո շնորհակալ եմ, որ այդքան բան իմացա, ու հիմա, որ ինքը չկա, ես համեմատություններ եմ անում, տեսնում եմ, որ շատ հարցեր ունի ես իրան նման, ինչքան էլ որ թաքցրել ես։ Ման գիտես, ես չեմ ուզում լացեմ, անկեղծ։ Ուզում եմ անընդհատ ինձ մխիթարեմ, որ վերջին օրերը ինքը իրոք ուրախ էր, որտև ինքը հենց այդ էր ուզում, որ գար իր տղաների, իր հիմար տղաների։ Ես ներեցի իրան, ու Աստծուց գոհ եմ նրա համար, Աստծուց գոհ եմ, որ ինքն է հենց իմ հայրը։
շատ էր ժպտում, շատ էր ուրախ, ես կեզ կտանեմ իրա դաչան, այդ դաչան ինքը հատուկ մեր համար էր առել, հրաշալի, հրաշալի դաչա, հրաշալի ծառն է, ամեն ինչ շատ լավ, ուզում էր, որ մենք ընդեղ ապրենք իրար հետ, ու կապրենք, գիտես ինչի, որովհետև ես խոսք եմ տվել, ու ավոն էլ պիտի խոսքը կատարի մեր օր, ինքը ուզում էր մեզ երջանիկ տեսներ, ու մենք երջանիկ կլինենք, ընտանիքներ կունենանք, իրան ու կեզ թորներ կպարգևենք, Այդ ասում եմ, որ չլաց ես ծիցաղաց, որովհետև դու ուժեղ պիտի լինես, որովհետև ինքն ասում, որ դու ուժեղ լինես, ես ավում մենք ուժեղ լինենք, ու ինչքան որ մենք միասնական լինենք, ինքան ինքը վերևից կժպտա, մամ, ինքը մեր կողմը, մեր հետ, մեր սրտերը։ Ձևակ կբացես, թե ես բացեմ։ Կբացեմ։ Բարով ձեզ։ Սևա Գրիգորյանը դուք եք։ Ես եմ, ինչ եղել։ Ես ձեզ ձերբակալման հրաման ունեմ։